Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև հաղորդման հասնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, սեղմեք զանգակ, գրեք ձեր ցանկությունները, կիսվեք ձեր ընկերների հետ, քանի որ իմ հաղորդումը այլընտրանքային վերլուծական է, թե քաղաքական, թե պատմական առումով, որը նաև կարող է ուսուցանել երեխաներին, ես շատ երեխաներ օգտվում են դրանից բարձր դասանին, պատմությանը հետևել և իրական ալտերնատիվ ձևով վերլուծել ուղեղը աշխատացնել, ոչ թե սխալ պատմություն գրել և ստիպել երեխաներին վերլուծել, ճիշտ է թե չէ։ Ես ուզում եմ ներկայացնել այսօր հաղորդումը սկզնական մասում կրկին անգամ ինչպես միշտ քաղաքական, երկրորդ մասում կլինի պատմական վերլուծական, որը կրկին անգամ կկապենք մեր իրականության հետ։ Նախ ուզում եմ բոլորի տեղեկացնել, ովքեր ոնց որ քիչ են իմացել, երեք ես ֆիլմը գցել եմ հայ մտքի կրողը ֆիլմը։ Ֆիլմը հայերեն է, բայց տակը գրված է անգլերեն, որոշ լրամշակում կա ֆիլմի մեջ, կմշակեմ ֆրանսերենը, կա տարբերակը ռուսերենը, կգցեմ բոլորդ կնայեք։ Շնորհակալություն ամբողջ անձնակազմին աշխատող, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ֆիլմի մեջ երևում են, Վասիլ Վազրիկին, Արմինե Պերճյանին, շնորհակալություն Ստեփան Հասանջալալյանին, հայ մտքի կրողը ֆիլմը շատ գեղեցիկ կերպով նա ուսուցողական է, ներկայացնում է ֆիլմը, որ մարդիկ նայեն և ապագայի սերունդների համար, ֆիլմը ստեղծված չէ որպես գեղարվեստական, այն փաստավ վավերագրական է, որը ցույց է տալիս թե փաստերը, վավերագրերը ամեն ինչը և թե իրականում ինչ պետք է անել։ Արժեքավոր խորհուրդներ Վասիլ Վազրիկի կողմից, որը ինձ թվում է այսօրվա հայ ժողովրդի համար համար մեկ ծրագիրը։ Ֆիլմերը էլի կշարունակենք, կլինի ֆիլմերի շարունակությունը Արցախի մեր Արցախի թողնված հուշարձանները, որոնք արագ չվերածվեն ամեն ինչով իրեն, մենք կփորձենք դա շարունակել և ընթացք տալ։ Հիմա կանցնեմ բուն հաղորդմանը։ Նախ ասեմ ձեզ, որ հաղորդումս Երևանից, բոլորը ընկած են նոր տարով, բնականաբար քիչ են նայում այդպիսի բաներ, բոլորը ընկած են խորոված քյաբաբ, էս են բուտ, էս են սալատ, մալած տալիչնի, ինչ որ այա, մարդիկ հիմա իրենց համար դա են համարում ճիշտ ավելի, մարդիկ գնում են դրա, բայց այս արանքը Երևանում օգտագործեցին մի հետաքրքիր շանթագործությունները, բնականաբար շատ ալինում այսօրվա հանցագործությունը, շատ իմ համար տարօրինակ ճյուղատի սպասվող էր, այսինքն վարվել է խանութը, որի մեջ և խանութի տերը, հանրահայտ պարսիկների խանութ են, գարունի տեղը, որ կար, ու տերներ մեջն են վառել, ես վաղաժամ ասեմ ով արել, ինչ արել, դա ես իրավունք չունեմ, որովհետև դա քնչական մարմինների գործողություն է, բայց մոտավորապես բաներ ասեմ, մարդիկ կմտածեն, վարկածը, ա, այդ խանութը քանի տարի էր գործում, և այդ խանութի տերը պարսիկներ, և այդ թաղերում ով ամեն ինչի իրենով անում, մնացածը դուք հասկացաք արդեն, որտեվ ես իրավունք չունեմ, քանի որ եթե քրեական գործ ագրում, քրեական գործը հարուցվե, ոչ մի բան ասել չի կարելի, դա իրենց պարտականությունն է։ Հիմա շարունակելով ես լուրերը ասեմ, որ Հայաստանը Եվրոպական միության հետ մի շուտ մտել է պայմանագրի մեջ, որպիսի պատժամիջոց սահմանի Ռուսաստանին ու դուրս է եկել։ Ես սրա մեջ երևի եզակի է լինում, որ սենց բաների մեջ ես չեմ մեղադրում, նույնիսկ ասում եմ լավա գոնե խելքները աշխատել է, որովհետև Ռուսաստանին պատժամիջոց սահմանելը Հայաստանի կողմից դա մեղմ ասած Հայաստանի սովամայության արդյունք էր լինելու։ Ես ատելով ատում եմ Ռուսաստանին իր համակարգին, բայց Հայաստանը պատժամիջոց սահմանելով այս խառը վիճակում, որ ոչ մի բան չի կարողանում 100% անոց ստանա, այն էլ Եվրոպայի նաև խառը վիճակում, բերեք ճիշտ ասեմ, սա նորմալ չէ, Եվրոպան էլ այն վիճակում չի, որ ինքը կարողանա 100% անոց իր գործը կատարի։ Շարունակելով լուրը ասեմ, որ Ադրբեջանը անընդհատ խոչընդոտ է փորձում ստեղծի պայմանագրի համար, ինչի, որովհետև նախ Ադրբեջանը չի ստեղծում, ասեմ ձեզ, պայմանագիրը, որը ձեռք չի տալիս Ռուսաստանին, սահմանազատումը, Նիկոլի ասացը, քանի որ ինքը Արցախի հարցով տարբերակներ է մշակում, այդ դեպքում է, որ ռուսական զորքը մինչև միջի Արցախից չի ելը, դրա համար Ադրբեջանին ասմալը ոտը կախկցի, ոտը կախկցի, հիմա էլ Նիկոլենք են ընգե հետևից, թե բա մենք ձեր ասած ամեն ինչ ընդունել ենք, ինչի չեք ստորագրում, հա, բայց ինչի պիտի ստորագրեն, բայց մարդիկ ռուսների հետ ուրիշ բան էին խոսացել, այդ կռիվը ուրիշ ձև պիտի լիներ,
Այդ կռիվը չեր լելու լրիվ Արցախ անցնելու։ Վաբանք դուք գնացեք խաղակարտերը խառնեցիք աշխարհի, Թուրքիան էլ կուտը կերան, խաղակարտը վերցրեցի եւ աշխարհով գնացի իրենց ուզածի։ Այսինքն այս պատերազմում կատեգորիկ շահեց Թուրքիան։ Դրա համար էլ այս պատերազմը վերջ չէ, չի վերջացել։ Թե Եվրոպան, թե Ռուսաստան իրար հետ գաղտնի բանակցություն ունեն Արցախի մասով, սա նույնպես չի բացառվում, որովհետև բոլոր իրար հետ ուրիշ բան էին պայմանավորվել, բայց այստեղ ստացվեց ուրիշ բան։ Սրանք ավելի կեղտոտ խաղացին, քան իրենց վրա դրված ծրագրերներ, Հայաստանի բոլոր ղեկավարները դրա համար եղավ այսպես Արցախի հարցը։ Բայց Արցախի հարցը չի վերջացել, ոչ մեկ իրավունք չունի պակաս հայտարարել, որովհետև 33 տարի չճանաչված, բայց բոլոր պետական ատրիբուտներով ունեցած պետությունը, որը ավելի դեմոկրատ էր, քան Հայաստանի Հանրապետությունը, եւ շատ երկրներում ուներ մշտական ներկայացություններ, եւ Ամերիկա, Ֆրանսիա, Մեծերը, Ռուսաստանը սխալի մեջ կան, չի կարող մի օրում վերածվի ինչ-որ մեկի կողմից, թեկուզ Ռուսաստան։ Սա արճակապան մեծ աղբյուր է։ Շարունակելով այս թեման, գնանք, որ Ադրբեջանը ռազմական բյուջեն հայտարարել է, ուշադիր լսեք, 9 միլիարդ 600 միլիոն։ Ժողովուրդ, այս ֆեյկային թվերը, որը ներկայացվում է, սա հասկանում եք, 10 միլիարդ բյուջեն, այսօր գայս է Թուրքիայի 9 միլիարդ 500 միլիոն Թուրքիայի ռազմական բյուջենը։ Ադրբեջանը ռազմական բյուջեն ներկայացնում 10 միլիարդ։ Հարց. Ով է այդ զենքը տալու։ Ուրեմն, ով հիմա Ադրբեջանին փորձեց զենք տա, ինքը արևմուտքի հետ գնում է արճակատման։ Ամենամեծ զենք տվող այսօր, որ պիտի տա Ադրբեջանին, դա Չինաստանն է։ Չինաստանը այդ խաղի մեջ չի մտնի, որովհետև ինքը արդեն 2 ահազանգ ստացել է Ռուսաստանին զենք տալու համար եւ տնտեսական 35% անկման համար։ Դրա համար Չինաստանը զենք չի տա։ Իսրայելը, Իսրայելը այսօր հայտարարեց եւս մեկ բան, թե մենք աշխարհի ամենաամեղածն ենք, մեզ փորձում են մինչեւ ճնշել վերացնել, դրա համար մենք երկարատև պատերազմ ունենք տարիներով մեր թշնամիների դեմ, ովքեր աշխարհում հակառակ մեզ տարածում են, թե մենք վատն ենք։ Հասկացաք ինչ են շնկում դա։ Դա նշանակում է, որ պատերազմը ոչ այս տարի կպրսնի, բնականաբար, ոչ եկող տարի կպրսնի, հլա հայտնի չի երբ կպրսնի։ Իսկ հիշում եք, ես այդ Իսրայելի պատերազմից առաջ, որ ասում էի, մի օրվա 6 օրվա չի գրում եք, արա ինչ ես ասում, բան սենց Իսրայելը, հեսա կմորթի կտենաս, մորթեց, տեսանք, տեսակ ինչ ա կատարվում, քանի 100 կամ քանի 1000 գերի ունի, որոնց հետքը չկա, քանի 1000 զինվոր է մահանում, որոնց մասին ոչ մի տեղեկություն չկա, քանի միլիարդ օրական փող ա կորցնում, որի մասին հաշվարկել չկա, եւ քանի միլիոն հրեա ա հրաժարվում, որ ինքը հրեա ա, արդեն ավելի պետք է պատերազմից հետո էլի նույնը։ Այնպես որ պատերազմի այս ընթացքը լրիվ ուրիշ խաղ է ելնելու։ Ներկայացնեմ Թուրքիայի մասին։ Թուրքիայի տնտեսական անկումը եւ նրա կատարած բոլոր գործողությունները այսօր Էրդողան էլի քննադատում է, որ ամեն ինչի մեղավորը Ամերիկան ու Եվրոպան, որ Թուրքիան վատ է։ Ինքը մեղք չունի, ասում է, Թուրքիայի դժբախտության մեղավորը դա արևմուտքն է։ Եվ Թուրքիան ամեն ինչ պիտի անի, որ կանգնի արևմուտքին դեմ։ Սա ժողովրդն ու օգտագործելով նաև իր եղբայր, ոնց որ ասում են, ռուսին, հունգարացուն, չինացուն, ադրբեջանին։ Այսինքն ինքը լրիվ գծագրել են իրանց կրկո, ովքերով ումտեմ են։ Իսկ Հունգարիայի ու Թուրքիայի այս պահվածքը, որը բերելու է կատաստրոֆիկ բանի, որը արդեն Եվրոպայում ասացին, որ Հունգարիան զրկելու են որևէտեղ քվեարկելու ձայնից, սա արդեն հարցի ուրիշ կողմն է։ Իսկ ինչ վերաբերվում է այս պայի դրությամբ Սերբիայի միանալու նրան, որպեսի կարողանա հարցեր լուծի, Սերբիայում ընտրություններն է, բայց փողոցներում մասսայական անհնազանդություն է, ոչ մեկ չի ուզում այս սրած ղեկավար Վուչիչի շարունակությունը, որտեղ Վուչիչը իրենից խաղում է լրիվ ռուսական մարդ։ Երկիրը հազիվ պատերազմներից պրծավ, եթե Վուչիչը հաղթեց ու նորից փորձեց պատերազմնի, կորցնելու է եւս տարածքներ։ Հսկայական 256,000 քառակուսից թողել են 77,000 քառակուսի անոց Սերբիա։ Միապե պատերազմը լինի,
Արեստականորեն հունգարացիքին կսրեն, իսկ հունգարիան դրան է սպասում։ Հյուսիսային մասը Նովի Սադ կենտրոնով, որը հունգարացիներով է բնակեցված ինքնավար մարզը, ձերս կխլեն։ Կթողնեն 55,000 քառակուսի Սերբիային։ Ու այսպես Սերբիային կկործանեն։ Դրա համար ժողովուրդը հասկանալով, որ Սերբիան անընդհատ կփոքրանա, չի ուզում ոչ ինչ անցնի։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանը պատերազմի մեջ ցույց է տալիս ամենավերջի վայրագությունները, բնականաբար, ինչ որ արին հայերի հետ, Արցախում, Հայաստանի սահմանից ներս, դուրս, այդ ամբողջ Արնախումերին տեղափոխել են, նույնն է անում են Ուկրաինայի, նույն զորքերը, թուրքերի հետ, ադրբեջանցիներն էլ հետ իմիջայլուց։ Ադրբեջանցիներն էլ հետը, թուրքերի հետ, նրանք միասին թուրք-ադրբեջանցի ռուսը կռվում են Ուկրաինայի դեմ։ Հիմա սպանությունների դաժանությունը ապացուցում է դա։ Բայց, ինչպես Ամերիկան ասաց, մենք թեկուզ վերջին անգամ էլ օգնենք Ուկրաինային, բայց օգնելու ենք վերջնական, որպեսզի Ռուսաստանը քանդվի։ Ու այդ ճանապարհին գնում են։ Իսկ Պուտինը փորձում է կրկին անգամ չի մոռացել, փորձում է Լեհաստանին իր կարճ խելքով տրամադրի, թե բա ինչի՞ չեք վերցնում Լվովն ու Վալինը։ Այդ երկու մարզը ինչի՞ չեք վերցնում, դրանք ծերն է եղել։ Ինչի՞ չեք վերցնում դրանք։ Իսկ Պուտինը իր այդ արդեն մարզմացիկի մեջ չի մտածում, որ Վիշգռադի մարզը 3 մարզը Բելարուսից է վերցրել Լեհերից։ Բա որ 3 մարզն է Բելարուսի հետ ուսեցին, Բրեստը եւ այլն մնացածը։ Հետ ուսեցին։ Այդ դեպքում ինչ անելու։ Հմ։ Այդ դեպքում Լուկաշեկին ի՞նչ է պատասխան տալու, ասելու է կներես հողը տվինք։ Իհարկե միշտ էլ ստրուկները այդ ձև են լինում։ Սա հարցի ես մի կողմը։ Իսկ ինչ վերաբերվում է Ամերիկային, Ամերիկան էլ իր խաղն է խաղում։ Այնպես չի, որ Ամերիկայում ամեն 4% է, կամ Եվրոպայում ես չեմ գովում, ես չեզ օգեմ ներկасնում, ամեն տեղ կա այսօր գոյություն ունի այս խնդիրները։ Թե դրական, թե բացասական, այդպիսի երկիր չկա, որ խնդրեմ չունենա ժողովուրդ, ցավոք սրտի այսօր։ Չկա այնպիսի տեղ, որ խնդիրներ ու լուրջ խնդիրներ չունենա։ Հասարակության հարցով։ Դրա համար աշխարհին այս նոր հասարակարգը, որ դրեցին, մարդկանց հիմնականում բոլորին ոնց որ խառնեցին, ժողովուրդ, ահավոր խառնեցին։ Ինչի մարդ չի հասկանում։ Նո, ավելի լավ է ես հասկանում եմ, որտեվ պետք է խառնել, որ կարողանար շատ հարցեր լուծել։ Իմիջիալոց բոլոր հարցերի խառնման արդյունքը սա նաև բանն է, դուք ասեք։ Փողերին կանխիկ փողը հանել, մեկ էլեկտրոնային փողեր դնելն է, կներեք մի վարքյան։ Սանգա ուզում գա։ Մի վարկյան կներեք, ըհը, վերջ, որ էլ զանգ չգա։ Հա, էլեկտրոնային փողերի վերացման ձևն է, ժողովուրդ, որ բոլորի բարձիտակի փողերը հանեն, դե հսկայական փողեր կան, չէ՞, կանխիկ աշխարհում չգրանցված։ Ասենք այդ չեմ ասում, մեկը, որ մի $100, $200 կամ $500 հավաքել է իր համար, 100,000-ներ, որոնք գրանցված չեն, միլիարդներ, տասնյակ միլիարդներ, որոնք գրանցված չեն, իրար մեջ ֆռում է, սա մի տարում չեն անի, երկու տարում, համենայն դեպս այսօրվա աշխարհի ամեն ինչը այնպես է նան, որ կենտրոնացնեն բանկերում ավելի խիստ ձևով էլեկտրոնային, որ կարողանան իշխել։ Սա հարցի մի կողմն է։ Եվ այս ամբողջ կրվից մարդկանց շեղելու համար ստեղծվում է լոկալ պատերազմներ Հայաստանում, Աֆրիկայում, Ամերիկայում, այստեղ, այնտեղ, այնտեղ, այնտեղ։ Սա հարցի ես մի կողմ։ Թեորետիկ Ուկրաինայի համար ես այնօր ասել եմ ու էլի կկրկնեմ, ինչի է Ուկրաինայի պատերազմից հետո, եթե Ռուսաստանը վերականգնի սահմանը, ինչի է վտանգավոր Ռուսաստանի համար, ինքը պետք է մայրաքաղաք փոխի։ Մայրաքաղաքի տեղը մինիմումը պետք է փոխի մի 1500 կիլոմետր խոր դեպի Ուրալի կողմ։ Որովհետև այս դեպքում, եթե ՆԱՏՕ-ի զինվորները հասան Ուկրաինայի սահմանին, դա նշանակում է Մոսկվան 472 կիլոմետր հեռու։ Ինքը մինիմումը այդ քաղաքները պիտի տեղափոխի Ուրալյան ազգերի, այն անգամ ես մոտավոր ասել եմ, կամ Եկատերինբուր, կամ Իժևսկ, կամ Յոշկար-Օլա, որ սահմանից գոնե մի 1500-800 հեռու լինի։ Սա Ռուսաստանի տնտեսության համար եւս մեկ մինուս։ Որտեւ այդ տրիլիոններ պետքա, որ այդքան տարի Մոսկվայում տեղակայվածները փոխվեն, ես ինքը փոխվեն թե չէ։ Ու քանի տարի։ Այսինքն պատերազմից 00 դուրս գալու դեպքում Ռուսաստանը մնում է պարտված։ Ես ուզում եմ ասել Ռուսաստանի տարածքի մեկ այլ հարցի մասին, որը զորով ռուսները լուծեցին Յոկուտոսետների, դա ինգուշական հարցն է, որ ինգուշները ընդհանրապես մինչև հիմա չեն ներում։
տարածքները կեսը տվին չեչերներին, կեսը տվեցին օսետներին։ Դրանով խեղդելով ինգուշներին, որ խելոք մնացեք ապրեք։ Իսկ Կովկասում Ռուսաստանի թուլացումը բերել է ներքին շատ ուժեղ ազգամիջյան կռիվների, որտեղ հյուսիս կովկասյան ազգերը բոլորը մեկը մյուսից տարբերվում են թե լեզվով, թե հակառակորդով, կարող մեծ մասը նույնն են, բայց լեզվական ու ազգային ավանդույթներով լրիվ տարբեր են։ Իշքան էլ հիմա մեկը կգրի չեչենն ու ինգուշը նույն ազգն է համարյա, այո, նույնն է, բայց իրար հետ կռվել են։ Մոտավոր նույն։ Այսինքն պատերազմները շատ ծանր հետևանք են ունենալու ամբողջ Կովկասի ու մնացածի համար։ Ես ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր է աշխատում Պարսկաստանը, որի պրոքսի բանակները մեկը հյուսիսից ցախվում Սիրիայից ու Լիբանանից եւ Իրաքից, Իսրայելին, իսկ մյուս բանակը, որը ավելի խորամանկ աշխատում հուսիտներն են, նա կարմիր ծովից ընդհանրապես Իսրայել եկող բոլոր բեռնար և մնացած նավերին կանգնեցնում, կամ արգրավում է, կամ կանգնեցնում է, կամ պայթեցնում է։ Եվ ոչ միայն նրանց, հասկանալով, որ իրենց դեմ խաղ չկա, որտև տված զենքեր իրանք ոչ թե սովորական ծովային պիրատներ են, այլ տրված զենքերը ավելի ուժեղ են, նրանք ազդում են նաև տնտեսական մնացած երկրների վրա, որի հետևանքով էլ Ադրբեջանի, Ղազախստանի, Թուրքմենստանի, ինչու՞ չէ նաև Ռուսաստանի և Թուրքիայի նավթը, որը տարբեր ձևով պիտի հասներ տեղի երկրներ կամ հարավով գնար, այդ ճանապարհները փակվել են։ Եվ նրանք պետք է նոր ճանապարհներ ընտրեն հյուսիսով անվտանգ անսիմակ, ասեք Ադրբեջանն ու Ռուսիան։ Այո, առևտրային պայմանագրեր կային, որոնք ներքևով ոչ միայն Եվրոպայի համար, այլ նաև Ասիայի համար ուզած չուզած պիտի Պարսկաստանով իջնեին, կամ ուզած չուզած Իսրայելին գնացող նավթը Ադրբեջանից պիտի Բաբել Մանդեբի նեղուցով անցնի, որը գտնվում է հուսիտների ձեռքում։ Եվ ես գեղեցիկ կերպով, իսկ այնտեղ արաբական երկրների ձեռը բացվավ, արաբները իրենց նավթը ծախում էին, հուսիտները իրենց ազգն են Պարսիկների հետ։ Մնում է Ադրբեջանը, թուրքական վերահսկողությունը ծովում թուլանում է, քանի որ քաթարում էլ թուրքերը ոչինչ չի կարող անել, և գնալով Թուրքիային խաղի ցանում են։ Եվ մի ուշագրավ փաստ կար, որ Հայաստանը, Կիպրոսը և Հունաստանը Եռակում ստորագրեցին փոխ ռազմական պայմանավորվածություն համագործակցություն, որը նույնպես բավական լավ է, քանի որ Հունաստանը հենց ՆԱՏՕ-ի ամենալավ զինված բանակներից մեկն է։ Ամենագեր նոր զինված բանակներից մեկն է։ Հույները կարողացան 75 թվի պատերազմից հետո անձեն աշխատելով ստանալ բավական որակով, բավական լավ բանակ։ Սա իրականություն է, իշքան հույների չեմ սիրում, սա կարող եմ ասել։ Սա միանշան։ Հաղորդման երկրորդ մասում կներկայացնեմ ձեզ պատմական ակնարկ վիկինգների մասին, ինչպես նրանք առաջացան և եկան, և իրականությունը, ոչ թե միֆը։ Նախ ասեմ ձեզ, որ վիկինգ դա ոչ թե ազգի անունն է, դա գերմանական ցեղերի հին խմբավորման անունն է, որը նշանակում է վիկինգ, գնացող, այսինքն բանդիտական խմբի անդամ։ Եվ վիկինգները կինոների մեջ ցույց են տալիս հսկայական զորքեր եւ այլն, իրականում իրենք հսկայական զորքեր չեն ունեցել։ Վիկինգները ինչպես են եղել, ոնց որ ավազական խմբը։ Սկզնական ավազական խմբերը նրանց 10-ից 15 հոգի էին, նավակներով հասնում էին մոտակա եվրոպական երկիրը ու սկսում էին թալանել։ Նախ ինչի սկսվեց թալանը, քանի որ նրանք ապրում էին հիմնականում Սկանդինավներում ու Դանիայում, որոնք Եվրոպայի վերջն է, դանիական կղզիներում, իրենք գերմանական ցեղեր են, և գերմանական ցեղերի մոտ բավական դեմոկրատական հասարակություն կար, ցեղի մոտ կար ճիշտ է գոյություն ուներ ոժդերը, ավականիները, բայց ավականիների մոտ հավասար անցնում էր ամեն մի բնակչի խոսքը, իսկ բոլոր բնակիչները ազատ էին, ամեն մեկը աշխատում էր, ապրում էր իրար հետ, և եթե գնում էին հանցագործության որևէ բանի, բերում հավասար կիսվում էին։ Ուղղակի ով որ ղեկավարն էր, նրա հետ, նրան ոնց ասեմ, հարգանքի պես ավելի շատն էր հասնում և ձայնն էր հասնում, թե չէ սնունդը մնացածը հավասար էր հասնում, իրար օգնում։ Եվ սա էին համայնքներ, որտեղ կնոջ ձայնը հավասար էր, որտեղ կինն էր լինում, հավասար գնում էր պատերազմ։ Եվ նրանց մոտ ամենադաժան պատիժը ոչ թե սպանություն էր, այլ իրենց հասարակությունից այդ
Աբշինայից, այսինքն այդ համայնքից հեռացումը։ Սա համարվում էր ամենախայտառակ բանը, համայնքից հեռացում։ Որ դու էլ իրավունք չունես մնաս ազատ հավասար, դու մեզ հավասար չես եւ վերջ։ Եվ այդ համայնքները, որոնք հավասար էին ապրում, հիմա է այդ մասերը ծուրտուկ պատյասխանեք, սրանից մի 800-900 տարի առաջ ինչ է կատարվել։ Ինչ կարգի ծրտեր են եղել 1000 տարի առաջ։ Պարզա։ Առելի ծրտեր եղել, ոչ մի էներգիայի աղբյուր չի եղել, ու այդ երկիրները ընդհանրապես սակավ հողը, սակավ բերություն ունի, որտեղ տարվա մեծ մասը ծուրտ է։ Ու այդ մարդիկ զբաղվել են միշտ կամ եղջերուի, կամ որևէ ձկնորսությամբ, կամ հավաքչությամբ, գյուղատնտեսությունը շատ չնչին, մի հատ կով եւ այլն, այսպեսի մի հատ այծ։ Եվ վիկինգներին ի՞նչ էր մնում։ Ժամանակի ընթացքում, որ նրանք սկսեցին ավելի բնականաբար մարդիկ շատանալ, նրանք իրար մեջ հիմնականում հարցերը լուծում էին ազգցեղային կռիվների միջոցով, բայց հետո հասկացան, որ իրենց բնակչությունը համեմատաբար քիչ է, ցեղային կռիվները նրանցից ստանում են շատ կյանք, ընդամենը ասենք 5-7 հոգի, 10 հոգի սպանում, ասենք մի գյուղա, այդ գյուղում ապրում են 500 հոգի վիկինգ, այդ 500-ից միշտ 30-40 հոգին է կռվի գնում, պարզ է, այդպես է, 40 հոգին է կռվի պատրաստ, այդ 40 հոգին հարցակում է մյուս գյուղի 40 հոգու վրա, ասենք 5-7 հոգի մահացա, այն գյուղը վերցրեցին, այդ գյուղի մարդկանց ոչինչ չպետք է անեն, կամ թեկոս ասենք սպանեցին, արանքը ինչ է իրաց մնում, մի 10 հատ ոչխար, մի 5 հատ կով, տեսակ ավել նրանց ունեցվածքը, հա, մի երկու նավե ձուկ, այդ ձուկը իրենք էլ են կարողանում բռնել, այդ ոչխարն ու կովը իրենց ոչինչ չի տալիս, եւ նրանք ստեղծելով նավեր եւ սովորելով ստեղծել լավ նավեր, իմիջալոց վիկինգների այդ դրակարիս նավերը, որոնք հիմնական միջի համար, որ դրակոն էր վրաները, հա, այդ նավերը բավական ցածր էին, կողքի ցածր էին իրենք, դրա համար երբ որ նրանք գնում էին արշավանքի, նրանց հերմից չէր երևում, նավերը նրանց բարձր չէին եվրոպական մյուս երկրների նման, ցածր էին, եւ դրա համար մանավանդ որ հիմնական ծովի վրա մառախող էր լինում իրենց մոտ, իրենք չէին երևում, միանգամից սենց դուրս էին գալիս ու միանգամից հարձակվում։ Հետո վիկինգների մոտ իրենց սագաները ունեն ուշեղ հավատալիք, իրենց հավատալիքները, բոլոր այդ օդին բան աստվածները հիմնական նրանց դաժանություն էին կարոզում։ Եվ վիկինգների մոտ մի չգրված օրենք կար, ոնց որ բոլոր հին ազգերի մոտ, ովքեր ավելի ռազմականացված էին, այսինքն եթե դու նորմալ ապրում ահանում ես, դու իշնում ես անդրշիրիմյան աշխարհ, մոտավորապես դժոխ, ու անընդհատ ընդեղ ման ես գալիս, ծանր ճանապարներով պտի անցես, իսկ եթե դու մահանում ես զենքը ձեռքդ, դու ուրեմն հայտնվում ես դրախտում, կապ չունի որ տարիքում, դու դրախտում ես հայտնվում ու ապրում, վայելում ես աստվածների հետ ամեն օր խնջույքների մեջ։ Այսինքն կրոնական միջոցով այս մարդկանց մղում էին, որ իրենք պարտավոր են մեռնել հանուն այդ ազգի։ Ու շատ մարդիկ նույնիսկ եթե չէին կրվել տարիքն առած 60-65, անպայման վերցնում էին զենքը ու գնում էին թալանի կամ կռվի, որպեսի մահանան հերոսի մահով, որ արժանանան դրախտին։ Սա հիմնականում ազգային են ձևն էր, որը բերում էր ավելի շատ արուն հանել։ Եվ երբ որ վիկինգները ստեղծելով լավ նավեր, նույնիսկ մենք գիտենք վիկինգները առաջինը հասան Ամերիկա, Էրիկ Շիկահերը, որ հասավ Ամերիկա, վիկինգները արդեն բոլոր կղզիները կողքերի արդեն հյուսիս վերև գնացել էին, Իսլանդիանա, Ֆարերյան կղզիները, որոնք վիկինգների բնակավայրն են, եւ այլն, ներքև եկել հասել էին Իռլանդիա։ Եվ ո՞նց եղավ, որ վիկինգները հանկարծակի սկսեցին այդ հանցագործությունները։ Երբ որ նրանց այդ փոքր խումբը հասնում է Իռլանդիա, տեսնում են առաջի կղզու վրա եկեղեցի, եկեղեցին էլ անպաշտպան մարդիկ։ Մտնում եկեղեցին, դաժանաբար կոտորում են 10-15 հոգևորականին, ինչ կա եկեղեցին, թալանում գնում են։ Ուր գնում են արդեն ցուցադրական եւ այլն, մենք ես ենք բերել, ոսկի ենք բերել, սա ենք բերել, նա ենք բերել, եւ դրանով արդեն զգացվում է, որ ասենք այդ թալանած ոսկով ընդհանուր հետագա առևտրի մեջ իրենք ավելի շատ բան են ձեռք բերում, ասենք այն ժամանակ ամենազոր կայսրությունը ֆրանկների կայսրություններ, ավելի շատ ֆրանսիական զենք են ձեռք բերում, քան թե իրենց տված կողու ոչխարով, իմիջալուց ինչի ֆրանկները ամենամեծն էին այդ տարածաշրջանի, որտեվ Կարլ 4-ը կարողացել էր միացնել բոլորին իրար հետ, նրանք ունեին երկաթի զենքեր, իսկ վիկինգների հիմնական զենքը կացիններ, որի միակ գլուխն էր երկաթ, եւ կարողանում էին շատ թանկ փողով կարողանում էին գնել միայն արաբական կամ ֆրանսիական սաղավարտներ,
որոնք այն ժամանակ արաբները ամբողջ իսպանիան ու պորտուգալիան գրավել էին, վիկինգները կարողանում էին գալ առևտուր անել կամ խլել։ Վիկինգները հիմնականում առևտուր անելու համար սկզբում գալիս էին հետազոտելու, որ հետո գան ջարդեն խլեն։ Եվ երբ որ ֆրանկների կայսրությունը բաժանվեց 3 մասի, վիկինգների ճանապարհը բացվեց, նրանց դեմ մարդիկ չկան։ Իռլանդիան, Անգլիան ընկան նրանց հարվածի տակ, նրանք տարեկան 1-ից 2 անգամ արշավում էին մեծի նկատմամբ, իսկ մեծ խումբի իշխանը 5-6 նավ։ Եթե հաշվենք վիկինգների լավագույն նավը 60-70 հոգի, 6 նավը մաքսիմումը անում է 420 հոգի մարդ։ Բայց նրանք ոնց էին հաղթում, նախ վախեցնում էին մարդկանց, որտեղ իրենց տեսքը բոլորը դեղ անտառում մնացած փրճող, երկար, իրենք մեծ մասը շիկա հեր, ու դրանից բացի վայր էին այդ մարդիկ, ապրելով դուրսը, վայրի պայմաններում, կիսացուրտ, միշտ իրենք վայր էին, եւ օգտագործելով անտառների հիմնականում այդ սնկերի եփուկը, որ առաջացնում էր հալյուցինացիա, նրանց գժվացնում էր, նրանք շատ ժամանակ ցավը չէին զգում, իրենք իրենց էին կտրում, սա ֆիլմերում էլ եք տեսա, սրա մեջ իրականություն կա, որովհետև նրանց, երբ որ գտել են ճահիճներից վիկինգներ, նրանց որ դիահերցել են, ստամոքսինը վացել են, տեսել են, որ այո, մի քանի սնկի տեսակ են եւ արմատներ ու ծառի խեժ, որ առաջացնում է շատ ծանր հալյուցինացիան։ Նույնպեսի բաներ նրանց բերսերկների բանակը, բերսերկ ինչ են շանկում, բեր բառիցը, արչ, արչ, ոնց որ արչանամանների բանակը, բոլորը արչի մորթ էին կրում բերանի մասը, նրանք նույնպես օգտագործում էին սրանցից ու պատերազմում էին, ասենք ոնց որ ադրենալին գումարած հալյուցինացիոն հետևանք։ Իրենք կրվում էին շատ երկար, բավական երկար, ու կարողանում էին, երբ որ իրենց խփում էին թրով կամ նետով, իրենք ցավը չէին ուզում երկար ժամանակ, կապ չունի թե պատերազմից հետո նրանք մահանում էին, կապը նաե որ այդ պահին ցավը չէր ուզում, դեռ ինքը կռվում էր այդ բանի տակ, դեղի ադրենալինի տակ, հետո հա ուշա բաներ լինում, ուժակամեր լինում, մահանում էր, բայց այդ ժամանակ ինքը չէր կանգնում ու բոլորին վախեցնում էր այդ վիճակը, որ իրան իշտան թրով ու նետով խփում են, ինքը չի կանգնում, ինքը ադրենալինի տակ է, խփում է միանգամից մնացած։ Մի խոսքով, այս ձևով վիկինգները անընդհատ Եվրոպայի ափերը, կլինի Նիդերլանդներ, կլինի ավելի հարավ, Ֆրանսիա եւ այլն սկսեցին հարձակումներ գործել, մինչեւ Իսպանիա, հետագայում Ֆրանսիան Ջիբրալթարով, մինչեւ Իտալիա եւ այլն կղզիներ, նույնիսկ Բյուզանդիա, այս մասին ես խոսել եմ։ Բայց ի՞նչ կատարվեց իրականում։ Քանի որ վիկինգները տեսան, որ տեղացիները իրենցից ահավոր վախենում են եւ ընդհանրապես դիմադրություն շատ թույլ է, նրանք էլ չգնացին իրենց ցուրտ երկրները, էլ գնում էին, ի՞նչ անեն այդքան ամիսներով, նավի լավագույն արագությունը 12 կիլոմետր ժամ էր, լավագույն, իրենք մինչև հասնեին, ասենք, այդ կարճ տեղը, որ պիտի Իռլանդիա հասնեին իրենց ափերից, տևում էր 7 օր, պատկերացեք, մինչև Ֆրանսիա ինչքան կտևի, մինչև Իսպանիա ինչքան կտևի, քանի ամիսներ կտևի մինչև Իտալիա։ Դրա համար նրանք որտեղ գրավում էին ծովափին, իրենք ծովափով էին միշտ արշավում, ծովափին դնում էին իրենց գաղութները եւ գալիս ապրում էին։ Բնականաբար ապրելով մարդկանց հետ նրանք տակ երկրում ավելի շատ էին բազմանում, ուժեղանում էին եւ իրենց քաղաքատիպ այդ ռազմական կայազորերը դնելով ավելի խորանում էին Եվրոպայի մեջ։ Նախ ասեմ ձեզ, որ նրանք իրենցից ընդհանրապես չեն ներկայացրել կանոնավոր բանակ, սա նրանց համակարգը չէ, սա թալանչիների խումբ է եղել, ծովահենների թալանչիների խումբ, որոնց ներկայացնեն հզոր, ամենահզոր սագրավին, նագրավին, չէ։ Նրանց ամենամեծ գաղտնիքը նա էր, որ այդ 2-3000 զինվորը, որ հարձակվում էր որևէ տեղի վրա, այդ 10 նավ, 15 նավ, 20 նավ, նրանք կռվում էին մինչև վերջին մարդը։ Ու ցանկացած երկրի զորավար միշտ ինքը իշխան էր կռվի, խնայում էր զորքերը, մյուս պատերազմի համար ինչ-որ բան զիջում, այս եթե վիկինգը որևէ բան ստանում էր, դա համարվում էր իր կողմից հզոր հաղթանակ, իսկ կողքի մարդիկ պատմությունը, չէ, մի կիլո ոսկեր գրավե, մինչև հասնում էր կայսրության կեսը, դառնում էր կես կայսրությունը այդ վիկինգների։ Ահա այսպիսի իրավիճակ էր, որ վիկինգները սկսեցին, եւ Բյուզանդիայի թուլացումից օգտվելով եւ արաբների Եվրոպա մտնելով, վիկինգները սկսեցին ահագին մեծ դեր կատարել ծովափնյա մասերում, հարձակվել քաղաքների վրա, ավերել, իրենցով անել եւ այլն։ Բայց ինչպես միշտ ցանկացած կայսրություն եւ ցանկացած ազգ, թակավորություն, խմբավորում, որ ունի բարձանալու հնարավորություն, ունի նաեւ ընկնելու, սա միայն էստեղ չի, սա ամբողջ աշխարհում է, այսօր էլ է տենց, մենակ թուրքը չպտի բարձանա, պտի ինքնի, մենակ ռուսը չպտի բարձանա, պտի ինքնի, բարձա, դրա համար աշխարհում գոյություն ունի գործողություն, ծագում, պիկ, կուլմինացիա եւ անկում։
Նույնն է վիկինգների մոտ եղավ, իսկ ինչը ստիպեց նրանց կորցնել ամեն ինչ, ամենահետաքրքիր բանը, ոչ թե նրանց, որ բոլորը կոտորեցին, այլ քրիստոնեությունը, որովհետև վիկինգները ոչ մեկը քրիստոնյա չէին, նրանք պաշտպանում էին իրենց աստվածներին, եւ երբ որ եկավ քրիստոնեությունը, սկսեց նրանց չիչ-չիչ մտցնել եկեղեցիները, իսկ նրանց հիմնական թարանի միջոցը անպաշտպան եկեղեցիներն էին, նրանք արդեն հրաժարվեցին եկեղեցիների վրա հարձակում կատարելուց։ Եվ դրա համար չիչ-չիչ նրանք սկսեցին հետ կանգնել թալանից եւ սկսեցին ավելի շատ աշխատել, ավելի շատ կապեր պահել եւ ավելի շատ իրենց հանածոները բերել վաճառել։ Դա էր պատճառը, որ քրիստոնեությունն ընդունելուց հետո մինչեւ այսօր ձկնային առևտրի աշխարհի ամենամեծ մասը պատկանում է սկանդինավիային երկրներին, այդ թվում ամենամեծ Իսլանդիան է այսօր, որտեղ Իսլանդիան չեն կարողանում սահմանապատել, դրա համար է եվրոմիություն չի մտնում, Նորվեգիան նույնպես, Դանիան նույնպես, Շվեդիան, Ֆինլանդիան նույնպես։ Իրականում այս երկրների գերմանախոս բնակիչներ են բոլորը, բացի ֆիններից, թե ֆինները ուշ եկան, ֆինա-ուգրական ընտանիք, նրանք այս քրիստոնեացած թուրքերի, էստոնացիների եւ հունգարացիների մի շարքն են, եւ քրիստոնեացած ուդմուրտների եւ մնացածի, որոնք Ռուսաստանում են ապրում, եւ խանտի մասիների։ Բայց նրանք ինչքան էլ փորձեցին որևէ դեր կատարել, թե սկանդինավյան պատմության մեջ, թե կալմարյան միության մեջ, թե խորթային միության մեջ, թե ընդհանրապես ոչ մեկ չթողեց։ Ինչի՞, որովհետև միշտ էլ վիկինգը, նախ կոչվելով հայերենում վայրակ, ռուսերենով վարվար եւ այլն, նրանք միշտ կարողացել են իրենց ենթատեսակը պահել։ Օրինակ Ռուսաստանում Ռյուրիկը եկավ, եւ նրանից հետո Ռյուրիկի դինաստիան ահագին ժամանակ Ռուսաստանում մոտ 300-400 տարի այդ դինաստիան մնաց։ Գերմանական երկրներում ստեղծեցին, այսինքն Դանիայի գլխավորությամբ Կալմարյան միությունը, որը կայսրություն էր, մոտ 2-3 միլիոն քառակուսի, ինչի 2-3, 1 միլիոն, 1.5, 4 միլիոն քառակուսու վրա, Գրենլանդիան էլ հետը, ղեկավարը Դանիան էր, հետո Շվեդիան, որ քանակով շատ էր ուժեղ էր, դուրս եկավ միջից, բայց այս երկրները մնացին, իսկ Ֆինլանդիան միշտ եղել է սրանց կամ ռուսի գաղութը, ոնց որ Էստոնիան նույնպես եղել է Շվեդիայի, հետո Գերմանիայի, Դանիայի եւ այլն գաղութը։ Դրա համար ամբողջ վիկինգ ասելով մենք մարդիկ հասկանում են միայն այդ սկանդինավյան ազգություն, բայց ազգությունը իրենց ներկայացնում են նորմանները, վիկինգը դա ոնց ասեմ, գողության գնացող մարդ է, դա նշանակում էլի։ Եվ այսօրվա դրությամբ այդ հսկայական, որ բոլորին աուսարսապի մեջ էին պահում, եվրոպացիներին, բոլոր նավահանգիստները աուսարսապ, իրենց նավերը համարվում էին այն ժամանակվա ամենաշարժունը, ուր ասես հասնում էին, ում ասես կոտորում գալիս էին, այսօր նրանցից մեզ միայն մնացել է իրենց սագաները, սագա, սրա մասին սագան, այսինքն իրենց առակներն են, երկերը, երկառակները, ժողովրդական, որը պատմում է, որ այսպես պիտի լինի, այնպես պիտի լինի, սա հաղթում է սրան և միշտ հաղթանակը բերում է բարություն։ Բայց իրականում նրանց ոչ մի հաղթանակը բարություն չի բերել, նրանք ի սկզբանե բերել են չարիք, մահ, սպանություն, թալան, մարդկանց առևտուր և վաճառել արաբական շուկաներով։ Իմիջալոց վիկինգները հոյակապ ստրկա վաճառությամբ են զբաղվել, քանի որ նրանք ատում էին քրիստոնյաներին, թե քրիստոնյա չէին, ատում էին քրիստոնյաներին, նրանք բոլոր գրաված նորմալ տեսքով աղջիկ ու տղաներին բերում վաճառում էին արաբներին, արաբներն էլ իրենց հերթին իրենց շուկաները։ Ահա եւ ես ձեզ պատմեցի կարճ պատմություն վիկինգների մասին, հույսով եմ տածես հետաքրքիր թված եւ հասկացաք դու, որ ինչ է նշանակում վիկինգ եւ ինչ են իրենցից ներկայացրել հին գերմանական ցեղերը, ովքեր ապրել են սկանդինավներում։ Եվ այսօրվա դրությամբ ինչ եմ ես սա ներկայացնում, ինչների դեպքում, բացի նրանից, որ աշխարհում ճանաչեք ովով է, եւ երկրորդը տեսնեք ինչպես կարելի է քիչ խմբով հասնել հսկայական արդյունքի, եթե դու կրկնում ես անզնուրաց ու մինչեւ վերջ եւս մի փաստ։ Սա շատ կարևոր է մեր ազգի հոգեկան զարգացման մեջ։ Այսքանով ավարտում եմ մեր հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավ օր, մեր երիներին շուտապույտ վերադառնան, մեր բոլոր զոհերը արժանանան դրախտին ու ներքին ու արտաքին ճշտամիներին Աստված արժանի դատաստան տեսնի։ Եվ խորհուրդ եմ տալիս, չմոռանաք նայեք մեր ֆիլմը, որը արդեն գցված է, հայ մտքի կրողը ֆիլմը, ինքը ֆիլմը հայերեն է,
տակը գրված է թարգմանությունը անգլերեն։ Ստացություն ձեզ։